Բարևներ ձեզ, մի հատ այսպես լայվ անենք։ Բարև ձեզ, ես ուզում եմ այսպես վերլուծական մի հատ տամ, որովհետև շատերը գնում են ներքաղաքական դաշտի վրա։ Իսկ ինձ թվում է կատարվածը ու կատարվելիքը արտաքին քաղաքական բնույթ է կրում, ու ուզում եմ այդ առանցքը չկորի մեր խոսակցություններում, միայն ուղարկեմ, խնդրեմ։ Այն մյուս էջում էլ դնեմ։ Տելեգրամն էլ եմ միացրած, չգիտեմ, հարց ու պատասխան անենք, թե չէ, որտեղ բոլորս եփվում ենք առավոտյանից, առավոտվանից։ Մեկ րոպե։ Բարևներ ձեզ, կներեք, այսպես մեկ վարկին։ Մի հատ էլ այստեղ դնեմ։ Post։ Okay։ Բարի օր ձեզ, բոլորիդ պես առավոտյան արթնացել եմ, հետևում եմ, կարդում ենք հատկապես տելեգրամում, հատկապես սյունեցիները, ովքեր գրում են այնտեղ, ու ես նայում եմ որոշակի բարևներ ջեմ, բարևներ բոլորի, ուրեմն երբ որ համադրում ենք բոլոր էլեմենտները միասին, իր այդ հրահրող գործողությունները, չեմ ուշեղ ջան, մտածում էի, ես միշտ լայվ անում եմ, երբ որ այս կլիկ, այս պահն է իմ մոտ գալիս, որ ես կարողանում եմ համադրել, հասկանալ սա ինչ պլաններ է, ոնց է կատարում, ինչի է կատարում, իր այդ ձևով գնալը, գիշերով գող գնալը, հետը սկզբում չունի այդքան ոստիկանություն, ինքը գնում սադրում է, ինքը հենց քայլող սադրիչ էր բոլոր գյուղերում եւ քաղաքներում։ Մարդկանց անակնկալի է բերում, ինչպես որ Էրդողանն է գործում, երբ որ ասում է մենք գալիս ենք գիշերով, մենք գալիս ենք շատ արագ, մենք գալիս ենք անսպասելի, նա այդպես է անում, Ավետիս ջան, ես այդ լինքը դրել եմ իմ էջերում, այդ վիդեոն կա, այսինքն խնդրում եմ եկեք կենտրոնանանք հիմա այս նյութի վրա, նա ավելի քիչ ոստիկանական ուղեկցորդներ ուներ, իմիջայլոց իմանալով, որ Սյունիքի քաղաքապետներ, գյուղապետներ, մարզպետներ իրեն չեն ընդունելու, ոստիկանապետեր էր փոխել, մյուս կողմից էլ ներկայացնում է որպես իր նախընտրական ինչ-որ արշավը, շատ վերլուծաբաններ Հայաստանից, ներքին նախընտրական ելևէջներ են տալիս այս ամենին, ձեն հավաքելու ինչ-որ չգիտեմ ինչ, ես կարծում եմ, որ դա մի տեսակ տարակուսանք առաջացնող առնվազն երևույթ է, կապված այն ամենի հետ, ինչը իմ գնահատականով կոչվում է տարածաշրջանում հրահրել հերթական Դեբորա Խնդրում եմ թեմայից դուրս բաներ չգրեք։ Մանավանդ կոմենտներ, որ ես տեսնում եմ, որ նույն մարդը 15,000 տեղ նույն բանն է գրում։ Մի արեք, այտենց բաներ իմ էջում չի կարելի։ Այստեղ հանրային հարթակ չի կներեք, էլ երեխեք ջան, ուղղակի սենց արդեն հայրենիք են կորցնում։ Ուրեմն գնում է, հրահրում է, սադրում է, մարդիկ դուրս են գալիս ջղայնացած, եւ բոլորը
բլոկում են գերեզմանատները, որպեսզի անասունը չմտնի գերեզմանատուն, ինքը անընդհատ սադրում է։ Անընդհատ մտնում է, որի պրտե ներկայացնի նախընտրական չգիտեմ ինչ։ Այդ Facebook-ով նշանակված ընտրությունները ամենամեծ սադրանքն ու կեղծ օրակարգն են, որովհետև տարածաշրջանում, եթե իրանական փորձագիտական ամբողջ բազան սպասում է հրահրում Սյունիքի ուղղությամբ մինչև հունիսի 18-ը, եւ եթե այնտեղ են գտնվել Իսրայելի գործակալ Լապշինը, եթե դրանից հետո հաջորդող օրը այնտեղ է գտնվել Արմեն Սարգսյան բրիտանացի ստրուկ անասունը, դրա հաջորդ օրը ԱՄՆ դեսպանը, մենք չգիտենք որ գրողի գյորմամիշումը ԱՄՆ դեսպանը, այսօրվա կոկոլը, որ մտնում է Շուրնուղ գյուղ, ինչ որ ռուս սահմանապահներ են, թե ինչեր են ուղեկցում, եսի ինչ, ամբողջ աշխարհը ընկել է չափագրում է Սյունիքը, որ բաժանի ոնց ուզում է։ Ինքը եկել է Սյունիք հանձնի Արցախի օրակարգով, որովհետև Սյունյաց աշխարհի այն գործիչները, որոնք չեն ցանկանում Սյունիքը հանձնվի, եւ ի վերջո, որպես այդպիսի կորիզ իրենցից ներկայացնում են Հայաստանը փրկելու ամենամեծ գրավականը կոտրված Արցախից հետո, բսկտված Արցախից հետո։ Նրանց պետք է ջարդել, նրանց պետք է քաղաքական, ռազմական, դիվանագիտական, գործարարական, ձեռներեցական բոլոր դաշտերից դուրս բերել այստեղ փակագծերում, ես հիշեցնեմ, որ Սյունյաց աշխարհում զետեղված բոլոր մեր արդյունաբերական կետերը Թավշի իշխանության գալուց ի վեր ենթարկվել են ամենատարբեր որակների հարձակումների, կեղծ դատական գործերից սկսած չգիտեմ ինչերով վերջացրած, ըստ որի այդ արդյունաբերությունները չպետք է գործեին, որովհետև նրանք կապիտալ չպետք է առաջացնեին։ Այսինքն Սյունիքը պետք է դառնա դժբախտ եւ դժգույն։ Չլինեին աշխատատեղեր։ Իր նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո այն արոտավայրերը, գյուղատնտեսական կարևորության հողերը, նաև Սոտքի հանքը, որոնք եւ ջրի ակունքները, որոնք Սյունյաց աշխարհի տնտեսական ամբողջ թափի գրավականներն են, ամբողջը անցել է արդեն ադրբեջանական կողմ եւ Ադրբեջանը 6 ամսվա մեջ կարողացել է բերի իր դիրքերը դնի Բուն Սյունյաց աշխարհի գյուղերից 100 մետր են կողմ ու դեբիլ Արմեն Սարգսյանը գնացել էր երեկ չառաջի օրը 100 մետր հեռավորության վրա այդ դիրքերից նկարվել է մենք տեսնում ենք ադրբեջանական դիրքերը եւ դրոշը ռեկլամա անում իր տատու արևի խաղաղ համակեցության աննասունությունը որը իրանք ծախում էին Արցախում հետո ծախեցին Արցախը տիպը իրանք խաղաղասիրությունը չգիտեմ ինչ սաղին լավություն են անում Հայաստանի հաշվին, սաղին, ռուսին էլ, ամերիկացուն էլ, թուրքին էլ լավություն են անում այդ եթիմի թուլեքը, որ մտնել այդ աննասունների աշկը, չգիտեմ ինչի, ու տան Սյունիքը, ամենակարևորագույնը երեկ որ ասված էր, Ալիև կոչված եթիմ թուլի հայտարարություններ, որին չի պատասխանել կեկելի մարդ կոկոլ աննասուն եթիմը, Չի պատասխանել, աննասունի ծնունդ, հերիքի չի պատասխանել, այսօր մեղրիում կարծեմ գրեք, թե որտեղ է, որ մարզպետարանում է։ Հայտարել են նույն միտքը, ոնց որ իր Արցախ թուրքի թայը։ Երկուսով Էրդողանի չստիկի թայեր են, մի թայը կոկոլ Փաշինյանը կոչվում են, մի թայը աննասուն Ալիև։ Ու այս իրեկով համաձայնվելու են, այս աղի պրտե բաժանեն ու ռուսին դուս անեն։ Ու Հայաստանը սիկտիրան են քարտեզից։ Սենց ալնելու, այս է սրանց պլան, այս է եթիմի թուլի պլանը։ Ու ես առավոտից սպասում եմ, անդիմադիր փրկության չգիտեմ ինչ գրողոսավ ջանդամա, սպասում եմ մի հատ ինչ-որ կոլեկտիվ հայտարարության, ոչ մեկը չնեղանա։ Նախընտրական բազարների ինտրիգներ, հոդվածներ են գրում, իբր թե ինքը գնացել անդե ձեն հավաքի տեսել է, որ ձեն չունի այդ կուսակցությունը, որը ստեղծել է Սյունեցի առաջնորդները վերածննդի Հայաստան, եթե սխալվում եմ կներեք, ստեղծել են եւ իրան ռեյտինգով գցում է Սյունիքում, ինքը գնացել է ռեյտինգ բռնի, հա ոնց որ գնացել էր Արցախում ժամանակին, իբր թե Վիտոյի դեմ դուզ գա Արայքին բերի իշխանության ու տենց Արցախը, Հայաստանը եւ վերջ գրողոսև ջանդամ, ինքը արդեն Զապլաներովն արդեն տվել են Զանգեզուրը։ Եվ որ Ալիևը ասում է Կռվով կվերցնեմ, խաղաղ չեք տա կռվով կվերցնեմ, ունդեղ ինքը չի կանգնում, ինքը ասում է Զանգեզուրից հետո Երևանն էլ եմ վերցնելու, ու հայտարարում է, այսօր այդ եթիմի թուլն ինչ որ մարզպետարանում նույն միտքն է կրկնել, եթե խաղաղ ձևով չտանք, ուրեմն հետո պետքա պատերազմով տանք, իբր թե մի հատ է Սյունեցիք են մեղավոր,
Իրանց ըմբոստությամբ, իրան բտա անվանելով, իրան եթիմիտուլլա Թուրքի աննասուն լամուկ անվանելով, իրանք են մեղավոր, որ խաղաղությունը չի կայացվում, հայտարարությունները ընթացք չեն ստանում, դրա համար գեյները հետ չեն գալու, հա? Ու դրա համար պետք է սյունեցիներին բոլորին այսպես օպերացիա կազմակերպի, տանի Աբբաս եթիմ շոնեն Թուրքի հետ, Գոդնիսանովի վարձկան քածին, ու այն են մի քած ոստիկանապետ Տիկին Ղազարյանին, պետք է տանի լցնի ընդեղ Սյունիք, որ բոլորին ձերբակալեն, իսկ Երևանը նստած կոֆե է խմում աննասունի պես, որտեղ իրան թվում է, որ Սյունիքը հանձնվեց, իրան ոչ մի բան չի լինելու։ Գեղարքունիքցին թվում է, եթե Սյունեցուն կպան, իրան չեն կպնելու, ժամանակին Սյունեցուն թվում էր, որ Արցախին կպան, իրան չեն կպնելու։ Դառը պատերազմից հետո Սյունեցին հասկացավ ինչ է գալիս։ Ու եթե Արցախը հանձնելուց այնպես ստորագրեց հայտարարություն, որ ամբողջ Հայաստանի քարտեզից 10-ից 20 կիլոմետր խորությամբ գյուղեր ու շրջաններ է տալիս Տազիկին, հիմա Զանգեզուրը որտա, բա Զանգեզուրը որտա այդ աննասուն եթիմին, բա դրա բուֆերային գոտին ինչ խորությամբ է մտնելու մնացած Հայաստանի մեջ, Արարատյան դաշտով մաշտով մանրից մտնի Երևան, էս է Թուրքի ռազմավարությունը, ինչ եկից նախընտրական չգիտեմ ինչ, տեսել է ռեյտինգը ընկած է, որոշել է ինչ-որ խորամանկություն բանացնի, կապի մեջ է մտել Սուրիկ Խաչատրյանը ինչ է չգիտեմ ինչի հետ, որը գտնվում է Օդեսայում, չգիտեմ ում տանն է մնում, իրան ասել է դու արի Սյունիքը իմ համար ձեները ապահովի, որ ես գնամ, ընդ ձեն հավաքեմ, ես քո դատվածությունները քո վրայից կմաքրեմ, գրողուս, արա տալիս է Սյունիքը, որտե է ձեն հավաքելու, ումից է ձեն հավաքելու, արա դուք աննասուն չեք։ Ու դրա լուրջ դեմքով ճակերտավոր այսպես վերլուծություններ են գրում, ներքաղաքական, դու կաննասուն չեք, արա, սաղ տարածաշրջանի գեոպոլիտիկան դերը փոխում են, քարտեզը փոխում են, Սյունիքը տալիս է։ Այս մարդկանց պետք է ձերբակալի տանի հավաքի քաղաքապետեր, ոստիկանապետեր, սաղ կռված տղայքին, սաղ, ոնց էր ցեղասպանության վաղ, ոնց որ Արցախի վաղ, սաղ գեներալներին, սաղ կռվածներին, ազատագրածներին, սաղին հավաքեց, թունավորեց, սպանեց, չգիտեմ ինչ գրողուսևցավ, իր պորնի կնգա բունկերային գործունեությամբ սաղին վերացրեց, սաղին կրտեց, գցեց այնյան Արցախը տվեց, հիմի նույնը Սյունիքում է անում։ Ու սա կոչվում է священная война, այս գծից այն կողմ արդեն священная война։ Նստել են Երևանում, գրում են, գնացել է ձեների հետևից ռեյտինգի, արա ձեզ թվում է ընտրություն ալնելու։ Ու այսօր մի հատ է թուրք գեներալը ավելացնում է, ով է հայը, որ չպետք է թողի, որ Տազիկ աննասուն եթիմը չմտնի իր պատմական հայրենիք Զանգեզուր Սևան ու Երևան։ Արա դուք թուրքերի գրածները չեք ջոգումխի են գրում, արա դուք աննասուն չեք, մարդ զսվում է արդեն, այսենց բանալինի բաներ, մարդ ամաչում է, էլի խոսքի ես մտնեմ լայվ ու հույներին բացատրեմ, որ թուրքը ուզում է Կիպրոս մտնի, ինքը ասի չէ, ես տներ քաղաքական ռազմորկեքի մեջ եմ, ինձ հանգիստող, հավես չունեմ ես, ու ոչ մի ընդդիմադիր ուժ, լինի կոլեկտիվ, լինի առանձին, հայտարարություն չեն անում, հլե հարսանիքից բխկում եք արա, Նախընտրական շտաբներ են բացում, գրողուսև չանդամ տորթեր են կտրում, սալուտ են նայում, դուք աննասուն չեք, ուրա բանկա են աղջիկը, ուրա սիվետ ալում եք դուսար ես, բարևի թասիպով ժաղավուրդ, հելելա թասիպով ժաղավուրդը։ Շեֆը զբաղված է քաղաքացիներից ղազագիր վերցնելը, որ եթե իրը դաբրոյով հելան փողոց, հետո պետք է ինքը դառնա վարչապետ, դեբիլ ալով արա, ձեր սաղ դեբիլ ալով ձեր տիրոշմայրիկը։ Ձեր դեբիլությունից պետք է հայրենիքը սպրծնի աննասուններ։ Ու չկա ոչ մի ծույց Երևանում, գրում են ստատուսները, որ գրվում է, Երևանում փողոց փակենք, այս ինչու արա հելեք փակեք խեք գնում։ Սյունեցիներին պետք է աջակցություն։ Սաղովդ պետք է հավաքվեք, պետք է իջնեք Սյունիքը չտակ, որտեղ Սյունիքը պրծավ, հետո Արարատյան դաշտը պրծնելու, Երևանը հետը որտեղ եք ասելու բարևին թասիպով ժողովուրդ, որ գրողիսավ ջանդամում ես ասելու, արա։
Որտեղ եք ասելու, եթե ընտրություն եղավ, ընտրության կգնան, եթե չեղավ, դուք համապատրաստից շարունակեք այդ պայքարը, մենք գնում ենք նախընտրական գործունեության մարզեր, ու ինձ հեքիաթ էին պատմում, չես պատկերացնում մարզերում ինչ վիճակը, մարդիկ անջատված, ոչի բանից խաբար չեն, ոչի բան չեն հասկանում, իրանց մեկը, թուրքը գա թե չգիտեմ ինչ, այս սաղ, որ ինձ ապացուցեն, որ ժողովուրդն է մեղավոր, որ իրանք առևտրական աննասուն ընդդիմության եզի այվան տուլեք են, ժողովուրդն է մեղավոր Դուք եք մեղավոր, իրան մեջ աթոր չեք կարում կիսեք, աթորի տակի հողն է գնում այ անասուններ։ Հենա մարզերի ժողովուրդը, Սաղսյունիքի ժողովուրդը հելել է, ու այդ եթիմ Էրդողանի անդրևարտիքի ծակ կոկոլ Փաշինյան, ես քո տիրոջ մայրիկ անասունի թուլա, ու քո տերերի, քո շեֆերի մայրիկը, ու քո տեր Լևոնի մայրիկը, ու ձեր սաղը հժական անասուն, այսինքն եթիմ նոցի մայրիկը Թուրքի տակ պարկածների հավաքածուներ Եզի տղա դու ով ես որ հելնես մի հատ վիդեոից խոսած յանը բան ունես ասելու այ խլեշ ուտելու մասնակետի թուլա հայվանի շուն հելնես ասես այդ փոքր խմբերը կամ քո են պատստիլկա անասուն են մանյաչկա լակոտի թուլ են մամլոխոսնակ բարախլոխոսնակ անասունի հայվան ժուրնալիստ ես հրմշտում մեղրիում Էդ իշմի դուխ ես հավաք, էդ թուրքի ծնունդ Հելնի գրի ասի, հայտնի շրջանակները, դու այ անայդ շրջանակի տեր, որով ասես մտնում հելնումա, աննասունի թուլա Երկիրը պտի կորցին է, որ դու կաստում շլվար հագնես, զիվելիս դուս եկած են խուշ տրծնողի հետ միասին ու երկիրը հանձնեք թրնեք եսի, որ գյորմամիշներում ապրեք, այ Ստամբուլի պորնիկներ, կյանքում ես բարերը չեմ օգտագործել Կյանքում ես բարերը չեմ օգտագործել, հայրենիքը գնում է, սյունիքը գնում է, ու թքած ունի աշխարը ձեր նախընտրական աննասունությունների վրարա։ Սյունիքը տալիս է հայկական հարցը լուծի, փակի պրծնի իրա լոզանի հարցն է լուծի, սաղ սարքի Թուրքիա։ Էդ է կատարվում, նույն Արցախի ծրագրով։ Ու չի դուզ գալի ժողովուրդը։ Որտեղ հələ հարգանք ունի ընդդիմություն կոչված աննասունների հանդեպ։ Ինչ եք մտածում, արա։ Հիմա մտածում եք թող այդ կուսակցությունը փակթի գնա, դուք երևի դաշտը կվերցնեք։ Դուք տենց եք մտածում։ Ոնց որ քրդական կուսակցությունները Սիրիայում իրար փուրը տվին, արա, իրար փուրը տվին ու ոչ մեկին չդարավ այդ աննասուն մնացած այդ հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքը։ Սաղ նավթագազային պաշարները Էրդողանի, չեմ ասում Թուրքիային է պատկանում, Էրդողանի ընտանիքին։ Իրա տղեն, իրա փեսեն։ Տղու ընտանիքը, փեսու ընտանիքը։ Վաճառում են ամբողջ հարստությունը Սիրիայի հյուսիս-արևելքի, այն որ ձեր աննասուն օրտեղ ամերիկացի բրիտանացիների դες նույն աննասուն ռոժով ժպտացող ամենե դեսպանի պես եկե իրանց համոզել էին, որ իրանք Ասադին չգիտեմ ինչ անեն, որ իրանք այդ սաղ հարստությունները իրանց վերցնեն, դառնան ավտոնոմ հանրապետություն, հետո իրանց կկպցնեն Իրաքի Քուրդիստանին, իրանք կդառնան մեծ անկախ Քուրդիստան։ Ահա, Թուրքիան ասի շաս ՆԱՏՕ-ի գործընկեր, ու ԱՄՆ-ն ասել էր թողեք էտին վրա, ես ՆԱՏՕ-ի շրջանակներում Թուրքիային կասեմ, где раки зимуют։ Ձեզ էլ անու եզությունը չէ խոստացել արմեսացիոն մնացած եթիմնոցներ։ Այն որ առավոտից իրիկուն արևմուտքի մասին բայկ եք երկում, առանց հասկանալու որն արևմուտքի սյուծը, առանց հասկանալու։ Ու դարել եք մեր երկրի սուզինյոր, մեր երկիրը փչացրել եք ու սուզինյորի պես ասած վաճառում եք։ Ինչ որ ավտոպիլոտային անհայտ ծրագրով։ Դուք տվեք, մենք կսկսենք Իրանի խփել ու չգիտեմ ինչ անելը, հետո մենք ձեզտից փայ կհանենք, դուք ընտրություններ կունենաք, ոնց որ քրդերին էին ասում։ Հետո այն իրանց ամենահավատարիմ աշխատած քուրդ քաղաքական գործիչներին կին տղամարդ թե ինչ, այդ նույն թուրքերը լավ օգտագործեցին մնացած քրդերին վերացրեցին, գեներալիտետ վերացրեցին, զինյալներ վերացրեցին, հետո անի դրանց է վերացրեցին։ 920,000 քուրդ 6 ամսվա մեջ։ Չոտք այսպես մաքրվեց պրծավ։ Հիմա ուйղուրներ, թուրքմեններ, տազերներ, ճազերներ, չգիտեմ ինչ գրողուսև ջանդամներ, հյուսիսային Կովկասը, Թուրքմենստանը, ուйղուրյան եկել լցվել են, սիրիացիների, քրդերի, եզդիների, հայերի, ալավիների, շիաների տներ են մտել ու ապրում են իրանց համար։
Ապորինի վաճառումը Սիրիայի նավթ ու գազը որ պաշարները ընդ է գտնվում, ջուրը որ պաշարները ընդ է գտնվում, այդ մեծ մայրուղիները որ ընդ է գտնվում, իրանց տալիս է կապեյկի, մնացածը լցնում է ջեբերը, սա ապորինի։ Սա ուրախ են։ Վարձկաներինը վճարումը։ Ու մենակ ռուսնա որ խփում է վարձկաներները, չի առաջի օրը 200 վարձկանա ոչնչացրի, մտա վարձկանական բանի, ինչ են ասում, վիրբովկայի կենտրոն։ Փող մող ինչ ունեն, սա վառել են։ Ու ռուսը ասում է, ու պարսիկը ասում է, ոնց որ Արցախի դեպքում, հո դուք աննասուն չեք արա։ Ասում է դուք աննասուն չեք, չէ, արաները աննասուն չեն, արաները երեք ԵԽԽՎ-ում ԲՀԿ-ԼՀԿ-ի ձեռով դիվերսիա են կազմակերպում։ Չեն կարում այս մի հարցը, այն մի հարցից տարանջատեն ուրիշ փաթեթի մեջ դնեն։ Ասենք Թուրքիայի ոչ ժողովրդավար լինելու եւ հայկական ռազմագերիների հարցը դնեն մի փաթեթի, ոչ, իրանք բաժանում են։ Ռազմագերիների հարցը դնում են նույն փաթեթի մեջ, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը իբրև թե սպառնալիք է ներկայացնում Եվրոպայի խաղաղությանը, Թուրքիայի ոչ ժողովրդար լինելու խնդիրն է, դնում են Նավալնու հետ նույն փաթեթի մեջ։ Բայց ԲՀԿ-ն, ԼՀԿ-ն էդի չեք խմել։ Արարած Միրզոյանի Թուրքիայից բերած հաշիշն եք ծխե, որ չեք կարում ճիշտ հարցերը ճիշտ փաթեթների մեջ դնեք, այնի օդացիկա, այնի շտապա։ Հաստատ։ Որ գյորս եմ տանելու։ Այն է մի հատ թղթի համար, որ вообще даже это резолюция ընդունել, տանզինա։ Ադրբեջանի տանզինա է ցերեկե հելավոսս թքել եմ ես սաղի վրա գալիս եմ վեկալ եմ ոբշեմ։ Էսա մերնա։ Այդ դուք հələ թեթե վերսիան եք տեսին, ինքը տենց երկար լիքը խոսացել է, սրա վերջապես 101 տարի անց մեր հինավուրց ազգը կարողանալու է վերադառնալ իր հայրենի երկիրը եւ չգիտեմ ինչը, որտեղ այդ հայերը ինչ անում, ասում աղավաղել են, աղճատել են իրական ադրբեջանական ծագումը հին Երևան քաղաքի եւ հինավուրց տազիկական ավերակների վրա դիտավորյալ կառուցել են կեղծ եկեղեցիներ, ընդ որում այդ եկեղեցիները հայոց քրիստոնեության հետ կապ չունեն, որտեղ գոյություն չունի հայկական քրիստոնեություն, այդ բոլորը ալբանական եկեղեցիներ են։ Ինքը ավելի ճոխ բաներ է ասում ու մենակ չի ասում, այդ ամեն ինչը կատարվում, այսինքն գնում է շատ ավելի մեծ ֆինանսավորում, Թուրքիայի այդ ամբողջական միջնորդությամբ, ըստ որի նրանք ամբողջապես այն պատմական կեղծարարությունը, որով զբաղված էին այս 30 տարիներին, հիմա դա դարձել է պետական քաղաքականություն, այնպես ինչպես հայկական պատմության հետքերը վերացվել են 100 տարի շարունակ հայոց ցեղասպանությունը ժխտող, հերքող թուրքական դասագրքերում, թուրքական ակադեմիական ծրագրերում, նույնը ամբողջապես իրականացվում է Ադրբեջանում եւ կատարվում է հակառուսական էլեմենտի հիման վրա, եւ այսօր նաեւ Ալ-Ահվալ պարբերականը գրել է, որ կա նման հետաքրքիր միտում, որ Ռուսաստանի Դաշնությունը ցանկանալով ինչ-որ կերպով դերևս պահպանել հավասարակշիռ ներկայություն ողջ Անդրկովկասում, հատկապես Ադրբեջանի դեպքում, Թուրքիան որոշել է Ադրբեջանի հետ ինչ-որ միության համաձայնագիր բանակցել եւ կա այդ համաձայնագրի հնարավոր տեքստը, եթե կարելի է, այստեղ մի պահ ես հետո կդնեմ, դուք կարդացեք, նու դա է կատարվում։ Հանձնում են Սյունիքը նախընտրական այդ հեքիաթը կամ ընտրությունների հեքիաթը, դա այն շղարշն է, որի շնորհիվ մեզ բոլորիս պարակտված են պահում, ինչպես որ Արցախի նախագահական ընտրություններից առաջ, որքան էներգիա, որքան ջանք, որքան թատրոններ ապահովվեցին այդ նախագահական ընտրություններում այն դեպքում, երբ որ այդ ընտրություններում որպես իր թեկնածու Արայիկ Հարությունյանի համար եփվող ուժը միևնույն ժամանակ վարում էր բանակցություններ Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ, շրջանցելով նաեւ Ռուսաստանի Դաշնությունը, շրջանցելով Ֆրանսիան եւ անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգները, բայց ամբողջապես տեղյակ պահելով թե Բրիտանիային, թե Թուրքիային, ըստ որի նրանք արդեն ունեին Արցախը հանձնելու նախագծեր, ըստ որի Արցախը չեր ունենալու անկախ կարգավիճակ, անգամ ավտոնոմիա չեր ունենալու, ամբողջ վեկտորը գնաց նրան, որ մարդիկ պետք է ատեին այդ նախագահական ընտրությունների նախընտրական քարոզարշավի ժամանակ։ Մենք բոլորս, հատկապես արթավիշները, իրենք պետք է ատեին Արցախյան գեներալիտետին, որոնք վատն են, քխ են, իսկ դաժե մի հատ արցախցի տյոտյա մեքենայով սես տանում, ասում են, հələ տես ես գեներալի տունը ինչ մեծ է, ինչ ինքը մեծ տուն ունի, ինքը շատ համեստ նորմալ տուն ունի։ Բայց այդ տյոտյան հիմա էլ ինքը տենց էլ շարունակում է հայրենասիրական, չգիտեմ ինչ ապուշություններ գրել Թուրքիայի կոլի ու չգիտեմ ինչի հասցեին, բայց ինքն է պրոբլեմը, որտև ես իրան ասում եմ պրոբլեմը այս տունը չի, պրոբլեմը որ այս գեներալը որ կարա Թուրքի մաման են բանից անի, ինքը չպետք է Խիժինայում ապրի ու ամբողջ աշխարհում ա տենց ու ինքը քեզնից չի վերցրել,
որ այդ տան մեջ ապրի։ Ու դու դրա մասին չպետք է մտածես, ծյոց, այլ պետք է մտածես, որ երկրում է մեծանալու քո երեխեն ու ինչերեն է խոսալու, ու ում դրոշնա ծածանվելու քո տան վրա։ Ու հիմա նույն ջղաձգություններով իրենք հանձնելու են Սյունիքը։ Նույն կերպ, իբր թե նախընտրականը, այս ինչ թիմ ատում են, ինչ թիմին, սրանք սրա հետ չունեն, նրանք նրա հետ չունեն, մեկ ասում է ես քո ցույցին չեմ գանում, այս մեկը ես քո ցույցին չեմ գա։ Իմ նախընտրական շտաբները ավելի սիմպաթիչնի են, ավելի նարնջագույնա կապուտա, չգիտեմ ինչ ենքան քոնը, ես ավելի մարդ կարամ բերեմ, են մեկը օրենքով գողերա դասավորում, որ իբր թե ձեն հավաքեն, մեկը չգիտեմ ինչ, իրականում Սյունիքը պրոստը ծախում գնում է, վсё։ Գնացել են սաղ ստուգեն, սաղով գնացել են ստուգեն, Իսրայելը, Բրիտանիան, ԱՄՆ-ը, Հանձին Նիկոլիը, Թուրքիան, ինքն էլ վերցնում է ճակերտավոր ուդարը իր վրա, դե ինքը երբեք առանց բրոնեժիլետ առաջ չգիտեմ, ոչ միտեղ չէր գնում, չէ։ Որ ժողովուրդը տենց, իսկ իս թվում է որ ժողովուրդը տենց աննասունին պետք է Գադաֆի անի, որովհետև նման կադրերը Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ է սիրում հասկանալ։ Բնազդային մակարդակով է հասկանում։ Ներքնապես implosion-ի մեջ գտնվող, հեսա պայթյունավտանգ վիճակում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց ներքաղաքական աննասուն իրավիճակներով հանդերձ շարունակում են ավտոպիլոտով իրանց նույն գաղութատիրական քաղաքականությունը ու իրանք մենակ հասկանում են, երբ որ ինչ-որ մեկին Քադաֆի են անում, երբ որ ԱՄՆ դեսպանին Քադաֆի արեցին Լիբիայում, այդ դրանից հետո Լիբիայում եղավ շրջադարձի անիվ, որովհետև իրանց Հիլարի Քլինթոնը պատվիրել էր, որպեսզի Քադաֆիին հանրայնորեն ոչնչացնեն, ինքը նստի պետդեպում, այ ոնց որ էս ձի անասուն US ambassador to Armenia, maybe she's sitting there and enjoying how the entire Karabakh was given on a platter to the Turks. And now Sunik will be given on a platter to the Turks. She enjoys shows like that. We should give her the kind of shows she doesn't like. Ոնց է Իրանը ձեզ իրակում կզծնում, աննասունի թուլեք։ Ու այս յետիմների ժպիտներին, ինչքան ժպիտների քաղաքով որ պատասխանում եք, այնքան մեր հողը փոքրանում է։ Այնքան մենք ցեղասպանվում ենք, այդ ուրիշ բան որ իրանք երեք էլ են ասել լայվում եմ, այն նստում են սիրուն գեղարվեստորեն գրում են, ոնց են հայերին ջարդում, ոնց են Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանն այն ոնց են հայերին ջարդում, and she was feeling so very sorry. Ու գրում էր, I was feeling very sorry. It's really hard what you've been through. Here, I can give you 150,000 dollars. So we can have Armenian, Azerbaijani, and Turkish reconciliation projects. The American government is very generous with you. So tkim ես քո generosity երեսին, աննասունի թուլը։ Ինչ $150,000, որ ես թուրքերի, ադրբեջանցիների հետ քո սարքած Արցախյան այս էպոպեայից հետո պետք է ախպերանա։ Huh? You're supporting a dictator in Azerbaijan, another dictator in Turkey, and with their hands, you're erasing my Christian tradition off of the map because I'm not an idiot enough to allow you to attack Iran. And what's it hard to say, Irani? Gna khappi akhberes duin met ish gordzun es annasuni tulla. Wantsal darum el նույն ապուշությունը նույն ծրագրերով։ Իմ հետ ինչ գործ ունես աննասուն։ Դու հել ռադդ քաշի, մենակ այդ բանի այդ աննասունի տորտը որ թխել Մոսկվայից բերել, հա, սարքել էր տվել, երևի այդ սաղ թռիչքն է $150,000 եղել։ Տենում ես օլիգարխ ջան, $150,000 էլ կա, $150,000 էլ կա։ Այդ $150,000-ը, օրինակ դու կարայր տայր որպեսի Թուրքիայի ներսում հկներ ֆինանսավորվեին, որոնք ներսից խարխլում են ամբողջ թուրքական իշխանությունը։ Դու էլ այդպես կապրել լոգշի մեջ, բայց կայֆերի էֆեկտը լրիվ ուրիշ կլներ։ Այ դուք այդքան տուպո եք։ Փողը ինքը պետք է խելացի ձևով աշխատի հանուն պետության։ Իրանից վեր արժեք կա, երբ որ ինքը իրենց վեր արժեք ինչի ծառայում, ինքը ծառայացնում է, ու դուք այդ հալի եք։ Դուք ծառայացված վիճակում եք։ Դուք նստել եք ձեր գեղի մասշտաբով, ներքաղաքական նախընտրական ինչ որ աննասուն հաշվարկներ եք անում։ Իսկ թուրքը բացել է դավթարները ու վեր տարածաշրջանային միջազգային մասշտաբով, տարածաշրջանային չէ միայն, միջազգային մասշտաբով գեոքական process-ների վրա ազդելու հայտ է ներկայացնում,
Այդ քո նմաններին, ձեր նմաններին։ Ջեբի թաշկինակի տեղ օգտագործելով ու քիթը բրեկները մաքրելով։ Անընդմեջ ու անդադար։ Որ ձեր ազդեցության ռազմախը տորթերից են չի անցնում, արա։ Սալյուտներից են չի անցնում։ Ու էտա մեր պրոբլեմը։ Դուք կամ դաշտից ռատ պետք է քաշեք, կամ էլ դաշտում ձեզ խելոք պետք է պայգոտի, մենք հայրենիք ենք կորցնում։ Ու ես չեմ հոգնելու սենց խոսամ։ Ու ես չեմ հոգնելու, այս սենց դնեմ ու բացատրեմ։ Էտա կատարվում։ Ու Երևանը չպետք է լուր լինի։ Ու Գյումրին չպետք է լուր լինի։ Ու ոչ մի Վանաձոր ու Լոռվա աշխարհ չպետք է լուր լինի, որտեվ թուրքը գալիս է։ Ու ինքը ձեր ջոչերի, ձեր ինչ որ բայ Սերժը այն վաղ սենց արեց, այն ինչ են այնց արեց, թքած ունի, չել հասկանում ինչ եք ասում, են։ Որտեվ այդ ձեր չսիրած Սերժն ու Ռոբը հող են պահել, չեն անձնե ոչ մեկի, արա։ Ու դուք աշխարից բեխաբար ապրել եք, էդ էր եղել իրանց սխալը, իրանք պետք է չթողեն, որ դուք բեխաբար ելնեք, այդ սաղ ուժսը պետք է բերեն, բացեն պռեին դեմներդ։ Ու այսպես մտցնեն ուղեղներդ, որ հասկանաք ինչ է կատարվում քո հարևան երկրում, ինչպես կա բռնապետության կողքը ապրելուց, հելնես տնգլ գորրես հրապարակներում ու ասես ես իր այդ խաղաղություն եմ ուզում։ Էնի ասում ես գալիս եմ քեզ սպանեմ, ասում ես չես խաղաղություն եմ, ուզի արա, ումից ես ուզում։ Զրոկետից ուզում ես բանակցություն, որ 100%-անոց հաջողություն խփես, ոնց է 0-ից 100 ծնվում, կանես բացատրես։ Բայց 0 աննասունի, որ ոտի տակնել է 0 պլասկա ստոպ աննասուն եթիմին, բերում ես դնում ես մենան, որ ինչ անի ազգը։ Ու ամենախոխմը ֆռում ինձ ասում են, մի լարվի, սենց մի խոսա, ես չեմ լարվում, ժողովուրդ ջան։ Հայրենիքը գրում է, այդ դուք պետք է լարվեք։ Իմ պրոբլեմն է, որ դուք լարված չեք, հասկանում եք, այդ շատ մեծ պրոբլեմ է։ Դուք պետք է ուզենաք ապրեք։ Ու պետք է հասկանաք, որտեղ է առաջին վտանգը, հա այն մյուս խնդիրները կան, ոչ մեկ չի ասում են մյուս խնդիրները չկա, բայց այդ մյուս խնդիրները չեն լուծվելու։ Թուրքի գալով ինքը ուրիշ ձև այս ամեն ինչը լուծելու։ Շուշվա քանդվող տները ձեզ օրինակ, մեկը չմտածի դուք Շուշիից վերեք։ Այ ոնց Շուշից սարքես դժգույն ու դժբախտ, իր աշկի սաղը դժգույն ու դժբախտ եք։ Ու երեք տեսեք շուրնուխից ինչ նկարներ են տարածում։ Թիրախավորված ձևով, որ հետո ցույց տան նախկինները մեղավոր են, հա տեսեք, այս կինը սենց պայմաններում ապրում, աշխատանք չունի, այս կոմ այն կոմ դժգույն դժբախտա, պետք է հանձնենք։ Երբ որ ինքն է պատճառը, որ այդտեղի գյուղի ժողովուրդը, որ իր գյուղի կեսը այտենց քնած թե արթուն թե լակած թե նարկատայի ազդեցության տակ, բանավոր ձևով GPS-ով, չգիտեմ ինչ գրողսով ջհանդամով, հանձնել է Թուրքին, շուրնուխցիները հաջորդ օրը արթնացել են, ասել են ախպեր ջան, ձեր գյուղի ուղի կեսից մեջտեղից Թուրքի սահմանը անցնում, ու թուրքերը գալու 20 մետրից են կոմ ապրեն, причем դա քո տունն է եղել Էդյանը։ Բարիղի մի վառի, որտեղ թուրքը պետք է մտնի ինձ ապրի։ Հո դու վայրենի չես, տունդ վառում ես չես թողում ընդ մտնի։ Նա կեկել աննասուններ, չի ասել ինչ եք վառում տները, կեկել, աննասունի թուլը, քո տունը պետք է վառվի, աննասուն։ Կեկել է աբազին կանչումը, պուդել ես աշխատում պուդելի մոտ, արայ աննասուն։ Կեկել է կանչումը աբազին, ասում է կգնա կնդե մի հատ լկը հավաքեք մի հատ չէ, հետո թուլն է, Երևանում տղամարդ չի մնացել։ Երևանի տղամարդկանց ձվերը մտել է այդ տորթի մեջ, որի հարսանիքին նստել են ու ոչ բոլորին, անդիմության մասին է խոսքը, այն որ 6 կռուգ այսպես 6 ամիս պրծրին, ասին ժողովուրդն է մեղավոր, մինչև հիմա էլ նեղանում են։ Սյունեցիները լավ էլ հայոյում էին, ձվերն շպրտում էին, դուք ինչ էիք անում։ Ոյ, ձվեր մի շպրտեք ՀԿՑ-ի շենքի վրա, ոյ մի հայհոյեք։ Հարգելի դատախազություն, մենք եկել ենք այս բողոքի ակցիայով ձեզ հայտնենք մեր դժգոհությունը այն կապակցությամբ, որ դուք օրենքից բխող ձեր պարտականությունները չեք իրականացնում եւ չեք ձերբակալում կապիտուլյանտին։ Մի մտածեք, մենք չենք մտնելու ձեր շենք։ Իրանցը չի շենքը, մերն է։ Մտի։ Դուք չեք 2018-ին մտնում կոկոլի հետ միասին։
Թե այդեն սաղ մտան, վերջում դուք մնացիք, վերջում դուք գնացիք, ոնց որ հիմա ընտրություններում, սաղ գնացին ընտրությունների, վերջում դուք մնացիք, դուք գնացիք։ Բայց սաղ այդ բազարը նախապես բանակցած, հա, միջնորդավորված դաժե իրար ձեռք փող տված առած բան, սաղ դուք եք։ Ոչ միայն դուք, այտենց մի 3 հոգի կաք, 3 այտենց։ Այտենց եք աշխատում դուք։ Հիմա ինչ սյունեցիներին մենակ ենք թողելու Արցախը լինի։ Սյունեցիներին թողնելու ենք մենակ, որ Սյունիքը արժանանա նույն ճակատագրին, որովհետև դու գրուշ չեք սիրում, էդ էլ է вообще սպանում են, որ ասում եմ մի սիրի ախպեր, բայց կարաս հողդ չտաս։ Այդ չսերը կարաս ցեղասպանությամբ ու հող տալով չարտահայտես։ Նորմալ ցիվիլ ճանապարհներ կա, բաներ կա։ Չէ, թող դուս գա ռուսը, ամերիկացին ասել է, ռուս թող դուս գա, ես քո ցեղասպանությունը կճանաչեմ, քո սևր, դա սաղ չես մնալու, պետությունից չի մնալու, ինչ սևր, ինչ ցեղասպանություն, ճանաչի որ ինչ։ Մերակ պրծակ, օղոր մի իրանց, ասեմ մի հատ խաչքար դրեք վրան։ Հետո Թուրքիայի Էրմենիստան վիլայեթում ինչ որ տենց մի քանի տերհայրներ կթողեն, տարին մի անգամ, երկու անգամ, մի օր ապրիլի 24-ի հուշարձանի մոտ մի օրը չգիտեմ մի հատ ուրիշ, կամ հիմա ուզում են էտել մի քիչ տենց էկոնոմիա անեն, մինչև ապրիլի 24-ից հարցը դասավորեն բան, այս թափի ցեղասպանության զոհերը ու այն թափի ցեղասպանության զոհերը միանգամից մի հատ հուշակար կունենան, այդ թազն դնելու կարիք չի լինի, մի երկու հատ տերհայրը կգան, կորենեն բանը տենց մի 100 տարի կանցնի կասեն ինչ հետարքի ստեղծագործ ժողովուրդ ապրես, տեղերանք եսին որ վախտերը ու պրծ։ Ոնց կարա, այսինքն 3 միլիոն մարդ նստի, ոնց որ սենց 80 միլիոնը պատրաստվում է պատերազմի, Իրանի 60 միլիոնը պատրաստվում է պատերազմի, կողքի յեթիմ թուլեն 12 միլիոն, հələ ասում է զորք մորք ոչմ սա հավաքում գալիս են պատերազմի, ինքը նստել է, ասում է ես դե նախընտրական գործունեությամբ եմ զբաղվում, ես մի խանգարեք։ Ես ուզում եմ վերածնդի կուսակցություն թուլանը, իրանք սյունեցի են, իրանք ինձ ռեյտինգ չեն բերում, в общем, իրանք թո չլնեն, ով ուզում ալին, իրանք թո չլնեն։ Այն որ ասում ես, օքեյ, իրանք թո չլնի, նշանակում է թուրքն է ալնում։ Ասում հայ շկա թուրքի հետ կապրեմ։ Ախպեր չեն դու կարող ապրել, բայց ինքը գոյ չի ապրում։ Դեպի չես։ Ինքը գոյ չի ապրում։ Դա ասում ես չէ։ Ռուսը թոստեից դուս գա ու չգիտեմ ինչ ես վերածվեց առավ թուրկանեմ, չգիտեմ թուրքի, մեռնում եմ ես խնդալում։ Այն որ ուզում եմ ասեմ հələ մի հատ ის ցույց տվեք էլի, այդ ծաղկուն քրդական քաղաքներին եւ գյուղերին Սիրիայի մաման այն բանից անելու համաձայնություն տված ԱՄՆ-ին։ Որտեղ են իրանք այդ ծաղկուն քրդական քաղաքների գյուղերին, մտից ցույց տվեք։ Որտեղ է իրանց անկախ հանրապետությունը, քարտեզը բացեք, իսկ ցույց տվեք, ասեք, ստեղ անկախ Քուրդիստանի պետությունը։ Այն որ իրանք вообще պետություն չեն եղել, ու միշտ երբ որ պետություն չես, ավելի հեշտ է պարակտելը, աշխարհագրորեն տարբեր տեղերում են գտնվում, չունեն այդ իրենց երկիրը, չունեն այդ երկիրը կրող անձնագիրը եւ այլն, որպեսզի կարողանան իսկ ճամփորդել մեկը մյուսի հետ իրենց խնդիրները լուծել։ Փախստականա կիսա օրինականա վիճակում ապրող ցեղախմբեր են, որ ինչ որ ձևով կարողանում են ինչ որ ձև կոորդինացնել, ինչ որ ձևով ինչ որ քաղաքներ գյուղեր պահել։ Всё։ Թուրքիան 2009-ից, իսկ մինչ այդ 2003-ից 2009-ը Իրաքում սիստեմատիկ ինչքան կարող վերացրեց, հետո Սիրիայում վերացրեց, հիմա համ Սիրիայում է վերացնում, համ Իրաքում է վերացնում, համ իր հարավում է վերացնում։ Ու այդ սաղ դեմոկրատական աշխարհի խաթեր, որովհետև ինքը Եվրոպային էժան նավթով գազով ապահովող այն երկիրն է տրանզիտային, որը Եվրոմիությանը պետք է օգնի, որ ինքը Ռուսաստանի նավթի գազի ամբողջ համակարգի կախվածությունից դուրս գա, դառնա ավելի անկախ եւ արտահայտի Ռուսաստանի դեմ արևմտյան աշխարհի քաղաքակրթական այսպես կամք ու չգիտեմ ինչը։ Այն որ sense վայ հորս արև, ու որ չեն ասում Եվրոպան բան։ Արա այդ աննասունները Սատկած են եղել նացիզմը ծնվել իրաց ծոցում։ Ոչ ոք չեն արել, հետո են ջոգի։ Իրաց ծոցում կոմունիզմն է ծնվել, չեն ջոգել, հետո են հասկացել։ Իրաց ծոցում բուրժուական հեղափոխություններ են ծնվել, չեն ջոգել, հետո են հասկացել։ Ամեն անգամ իրար կոտորե սատկացրել են։ Այդտենց ես մի սարքեք էլի։ Ու այդ սաղ եկել է իրաց զիբիլը։ Եկե թափելը մեր գլխին։ Մնացած աշխարհագրական ուրիշ տարածքներ կան։ Եկե թափելը մեր գլխին։ Հիմա եկե թափելը Սյունիք։ Դուք ասում եք չէ, մոտ նախընտրական բազարը։
Այս ինչը Քոչարյանին չի սիրում Քոչարյանին, չի սիրում այն ինչ այն, չի սիրում այն ինչ այն, որ ախպեր ջան, օբշի սաղդ իրար չեք սիրում։ Այդ լրիվ սաղի սպարզը հասկանում ենք։ Բայց կա մի հատ թուրք, որը սաղիդ հավասարապես չի սիրում։ Ու դրա պատճառով սաղդ հավասարապես իրար չսիրելով հանդերձ, պետք է սիրեք հայրենիքը։ Ոչ թե ես իմ համար տորտ կսարքեմ սալյուտ կանեմ այդ ձևով, այն մեկը ես իմ համար մի հատ 15 հատ կուսակցություն կբացեմ, որ այն մյուս ձյաձային ապացուցեմ, որ իր այդ մի կուսակցությունը ոչ մի բանի ինքը չպետք է տենց այն այն մեկը ես կապացուցեմ, որ ես ավանդական, այս մեկը ես կապացուցեմ, որ ես նոր եմ, ես նրա հետ կապ չունեմ, նրա հետ կապ չունեմ, ես երրորդ ճանապարհն եմ։ Մեկ կգա դու երրորդ ճանապարհն ես, ես չորրորդ ճանապարհն եմ, այն մեկն վրից կգա, ես է 5-րդ ճանապարհն եմ, որ my god 5 չէ, այն որ սենց 3 այդ 3-ն է կոմպլիմենտով, 2-ում մի քիչ այսքան։ Առաջին նախագահ, երկրորդ նախագահ, երրորդ նախագահ, առաջին հանրապետություն, երկրորդ հանրապետություն, երրորդ 15 միլիոն հատ կուսակցություն, հոկանություն չէ, կարա, սաղդ մի հատ պրիցել եք, այդ սաղդ իրար հետ, ոնց ասեմ, Թուրքիայի պերսպեկտիվայից չէ, կներեք արտահայտությանս համար, դուք պատկերացնում եք ձեզ միկրոսկոպի տակ։ Մի հատ թուրքական վինտովկի պրիցել եք, սաղդ իրար հետ, ես որ մի ետ հիմնա սմայլիկ դնում, կներեք արտահայտությանս համար։ Ինչի վրա եք խնդում։ Գալու եք խփի։ Ասում չէ նախընտրական բազարա, նախընտրական չէ երեխեք ջան։ О, Անաստասիոս Դիմիտրիադիս, ты կատալավենես պուվազկե սմայլիկ παιδί μου, ты влакия, ғամոտա, քրֆեցի ունարեն արդեն տիրուշ մայրիկը, ինչ պրոբլեմ ունես եկել ես հայկական ալիքներս մտը եթի միթուլա, հրաչյա մկրչյան, կնարիկ Մխիտարյան Վարսիկով, ես սիրում եմ սենց ռեկլամնայ պաուզաներ, կներեք, մատենանք ովքեր են, դե լավ, եթե հայկ մնացեք, լրվեք։ Որ ինչ է ասում, իդիոտ священная война, ժողովուրդ ջան, հայրենական, հայկական հայրենական, այդ սարդարապատ, ավարեր, այդ սաղ կարդացել եք, այդ սաղ այսօր Սյունիքում է, ինքը բեմադրում է, եթե հիմա իր դեմը չեք առնելու, որտև այդ տորթը սաղից տամոքսին տարբեր ձևի անստե չգիտեմ, իրարից բաժանեք, ինչքան է մլիարդներ ու չգիտեմ ինչ հարդներ ունենաք, դուք չունեք ռազմավարություն։ Միակ ռազմավարությունը այս պայդրությամբ կարալնի հայրենիքի փրկությունը, ուրիշ բան չի կարալնի։ Եթե հիմա չանեք, եթե անգամ ինքը գնաց, ձերբակալեց, կարծեմ Վահե Հակոբյանը անունը, Կապանի, Գորիսի, Քաջարանի քաղաքապետներին, մարզպետների, չգիտեմ, կռվածների, իբր թե սրանք սադրիչներ էին, ով որ ինձ ԲՏ-ի անվանել իմենը դրան, որովհետև չի կարելի, նա օրենք է խախտում այդպես խոսալով, այ եզի թուլա, ռադիոտան դուրը, որ ջարտեցիր չեր խախտում, օրենք աննասունի ծնունդ, այս սկատինա, պապուտ արտակնոցից սողած, դու ես օրենքից խոսում, աննասուն, կնգատ բունկեր մտնելով որ օրենքով է սահմանված, եթի մի թուլա, ու կնգատ տակ վերենգած էտ աննասուն խուշ թրծնող է, եթի մի թուլա, որ ասում է այդ Սյունիքը, Արա այդ դալբայովներին որնից ես կտել, դեբիլի ձակ, դու ես օրենքից խոսում, թե Գոդնիսանովի տակ պարկած աբազն է խոսում օրենքից, թե Երևանում կանանց դեմ ձեռուոտ բարձացած չգիտեմ ինչ արած Տիկին Ղազարյանը տա օրենքից հասկանում են, աննասունի թուլ եք, թուրքը թքել է ու ծնվել եք այդ իրեքդ, այդ թքի մեջ էլ կեկել նոցա, որ ի սկզբանը պատկաբլուշնի կաննասունի ծնունդ լնեք, ու սաղ ազգը, սաղ ընդիմություն նստել է, կեկել է, հավաքել է, բերել է աբազ, մաբազ, ղաբազ, ղամազ, ու ասում է, ոբշում, կգնա, կբրնեք, բան են, բանի խորտ մերը, որ կա ջունանուշի հեքյատի մեջ, ռուսական տարբերակը, ինքը շատ դաժան է,
Ասում է կգնաս, անտեղ կտանես դյունաթույրին ոբշեմ, անտեղ միացես կսատկս դսկը չգիտեմ ինչ կանես, հա, ու որ իմանամ, որ հաստատ տենց բան ես արել, իրա սիրտն ու լարդը ու իրա երիկամը ու իրա թոքու են ամեն ինչ, հետից կբերես տակ-տակ, չուշանաս արա, ես պետք է տակ ուտեմ հում, բայց դրա մեջ բնականաբար կա ամբողջ վհուկային գեղեցիկ այսպես սև կախարդանքի, black magic-ի բոլոր տարբերակները կան, բրիտանական կայսրության ակունքներում շատ լավ այսպես արմատավորված մինչև հիմա պրակտիկայի ենթարկվող շատ այդ սիմվոլիզմը այդպիսին է կտանես Արցախի սիրտը երիկամը թոքը լարդ կտանես կբերես ինձ կեկելը տենց ասի կբերես կտանես ու կուտեմ հիմա կերել է Արցախին զղտակվել է անասունի թուլեն հիմա էլ ասում է Սյունիքինը սիրտը Սյունիքի ջգար է ուզում բայց սկտրի բեր Երևանում ձենձուն չկա, ոչ մեկ ցույց չի անում։ 5 ավտոբուսներ ստեղից 40 տեղանոց մլիցեքի ընդեից ուր եք գնում այ եթիմներ անասուններ գնացեք Շուշին ազատագրեք գնացողներ եք Գնում են սյունեցիներին ամբողջ գիշեր ձերբակալություն անեն ոնց որ Իջևանում էին արել հիշում ես եթիմի թուլը առաջին քեզ թուրք ասողը այն Իջևանցի ծյոծյան է եղել ում տուն մտել ես հարսը հղի է եղել Իրա տղուն որ ձերբակալես անկողնի մեջից հանել ես տվել այդ խեղճ աղջիկն ընդ լեղաճակ է եղել բռնել ես չգիտեմ ինչեր ես անել տվել Վանեցյանն էր այդ օպերացիան կազմակերպել Վանեցյան ջան չես ուզում պատասխանես այդ հարցին կամ քո սյուրպրիզին մեռանք սպասելով աչքերից ջուր գդրավ ջանիկս քանի օր առաջ ասած էր որ ասենք ռուս քաղ տեխնոլոգներ բերած է անագնկալ կպատրաստե մարդ ոնց ասեմ աստված մեզ ձեր անակնկալներից հեռու պահի Այսենց Իջևանում այդ process-ը արած ծյոծյան հելով ասած արա Նիկոլը թուրքա Իրան գիտեն ինչ էին ասում Ես սատկած աննասունի արնան մեջ ինչ է ասում Հիմա նույն բանը Սյունիքում պետք է անի այս գիշեր Սա Հայաստանը դիժ կնոպկա տիչի ցիլիզատորնովի ասած կնոպկային սխում նայում են Telegram, Facebook բան չկա Հել փողոց արա, հել գնացեք ընդ է Բակը լակը, հել գնացեք ընդ ես հարգենք, հարգելու տեղ թողեք Չէ Ընդ ուրիշ ընդեղ կուսակցություն է, ինքը տենց արը, չէ, սև ու սպիտակի բաժանեց Անվանեց սևեր, հհկն սև, այն ինչը սև, դաշնակցություն, մաշնակցություն, մեն ասած մեկ ու մեջ սև բան, հա, տենց Հիմա էլ ստեղ է բաների բաժանել Թե բա այնի վերածննդի սյունեցիները, այդ սյունիքին պետքա պատժենք Ով Զիբիլի վրի կատու արպի դավոյանը Կեկել է ինձ թվում է դրանը տես դուխ տալու համար, ասում արպի ջան, մեկ բերանը դբաց բացում եմ, մեկ այսպես իրա իքի դույցի ջադույական անասունություն, ես տկում է տոշնի դրա բերանին, հետո ժուրնալիստների շուշուտ կանչում, ասում է ալքանի ազդեցությունը չի անցել, մեկ միկրոֆոնը բռնեք, մեկ եթիմություն թող հաչը։ Ու հաչում է անասունի թուլեն։ Որտեղ այնքան անասունի թուլ է, ինքը մտածում ընտրություններ ալնելու։ Իրա շեֆն ու շեֆոին, որ իրա համապատասխան տեղերից բռնած ունեն, հա։ Ցուցակներ են կազմում, ինքը ուզում է ցուցակում մակունցից վերև լինի։ Կին քաղաքական գործիչների, որ ԿՊԻ-ի այդ բանով ցուցակով պետքա լինեն 30% ներկայություն պետքա ունենան, շատ կարևոր է, որն է իրենցից ամեն առաջինի անունը, ու տենց։ Որ sense ով ամենախորը մտավ, կեկելի առաջին չակրան, նրանն է պետքա լինի։ Հելը բանի, օդիշնինգի է հելը, քաստինգ ենք անում ստե։ Էդ Սյունիքը Շուշին դժգոհ եւ դժբախտ քաղաք էր։ No, դժբախտ եւ դժգույն քաղաք էր։ Այս նույն բանը, իմ ինքը դժգույնը դժբախտացնում է, ամբողջ Սյունիքը սևացնում է սենց մի հատ, դրանք քխ, ռոբա, նոր ինչ եմ կարդացել, ռոբա Սերժա, մի հատ հիշեցրեք, այնպես մի հատ բառ էին գրել։ Ռոբա Սերժա Վազգենա Միշիկա չգիտեմ ինչի կա, ուշում սա Հայաստանը ընդ է 80%-ը Հայաստանի, մի բառի մեջ այսենց, հա, կեկելը գնացել էր կոկոլենց պապու արտակնոց, ընդ ճանջերը տզում էին վերևը, այդ ճանջերի բզոցից ինչ ոտնես բառ էր ստեղծել։ Թուրքական ժամանակի խմբագրուհի եթիմ անասունը։ Ինչի առանձնատունը չի շրջափակվում ընդդիմություն։
Այ այդ բփռեջ անասունուհին, այդ անասուն վհուկը, այդ տղեկի արունը խմած, որ հետո էլ գնում է փողով իրանց նորածին երեխեքի հետ նկարվում է։ Այդ յետիմ անասունին Եգիպտոսը լներ, Թուրքիա լներ, Իրանը լներ, Իսրայելը լներ, այսինքն Լիբանանը լներ։ Գեղամեջում կտային կսատկացնեին։ Լսար արա, քեզ կտային կսատկացնեին գեղամեջում։ Ինչի է ինքը կանչում Աբազ ու Տիկին Ղազարյան։ Ինչ իրավասությամբ։ Ինքը ինչ իրավունքներ ունի։ Ինքը ինչ լիազորություններ ունի։ Կոկոլի կնիկը պաշտոն է Հայաստանի Հանրապետությունում, սահմանադրությամբ է սահմանված, դուք էլ կուլտուրական ընդդիմություն եք, սահմանադրականություն եք ապահովում, հա? Ու կեկել է շրջափակել է հակադարձումը սահմանադրությանը, դուք աննասուն եք։ Ինքը նույն բունկեր շլուխենական գործունեությամբ է զբաղված։ Կառավարական առանձնատնից։ Ինչի շրջափակված չի, ինչի չի արգելափակվում Տիկին Ղազարյանների եւ Աբազների մուտքը, կրկնում եմ, Գոդնիսանովի լեռնահարեա տազիկական միլիարդատեր Մոսկվայում ամբողջ Թուրքիա, Իսրայելը, ադրբեջանական լոբինգի թիվ 1 հանրության կապը հանդիսացող, այսինքն Հայաստանի թշնամի, այդ անասունի պաստիլք պուդիլներ են երկուսն է։ Ինչի է իրանց մուտքը թույլատրվում կառավարական առանձնատուն։ Հայաստանի Հանրապետությանն է, չէ՞ պատկանում այդ կառավարական առանձնատունը։ Ինչի է ինքը, ինչ լիազորություններից ելնելով, ինքը կառավարում ինչ-որ գործողություններ Հայաստանում։ Ինչի չի շրջափակվում կառավարական առանձնատունը, արդեն 6 ամիսը։ Ինչի է շրջափակվում ամեն տեսակ եթիմություն, այդ այնց փուքսը այսպես թողելու համար, բայց չի շրջափակվում այն թիվ 1 շենքը, որտեղից կապիտուլյան իշխանությունը չի կարող որևէ հրահանգնել, որևէ գործառույթներ իրականացնել։ Եթե Գեղամը 8-ից կես կանչել ամառանոցի մուտքերը փակելու, ուրեմն դա հրաշալի է, ուրեմն մենք ունենանք զարգացումներ։ Իսկ իմ սիրտը պայթում է, որովհետև իրանք հանձնում են ժողովուրդ ջան։ Այս ամեն ինչը ոչ նախընտրական է, ոչ եսի ինչը, իրանք մինչև ապրիլի 24-ը, ու ինձ թվում է խոստում է տվել այդ եթիմի թուլեն, որ պետքա սյունեցիներին էլ ձերբակալի, ոչ մի այնտեղ թրքական ծրագրերին դեմ առնելու դիվանագիտական ռազմական տնտեսական գործի չպետք է ունենա որևէ ազդեցության լծակներ, ամբողջովին հեռացված պետքա լինեն, ոնց որ Արցախում արեց, որպեսի հետո ապրիլի 20-ին պետքա գնա Կազան, նախ ապրիլի 24-ին կապիկություն պետքա կազմակերպի, ապրիլի 29-ին պետքա գնա Կազան, այնտեղ թուրքերի հետ գաղտնի հանդիպումում համաձայնեցրած տեքստը պետքա ստորագրի։ Բնականաբար Արմեն Սարգսյանը հաջորդ օրը կասի, որ ինքը մամուլից է իմացել, որ տես տեքստ կար, բայց ես կասեմ, որ ինքը դրա համահեղինակներից է, ԱՄՆ դեսպանի հետ միասին։ Էդ է կատարվում։ Ու ցավալին այնա, որ ցանկացած ստորագրված թուրքի հետ, ինքը կոկոլի պապու արտակնոցի պատին կախված թղթից ոչինչով չի տարբերվում թուրքի համար։ Իր նպատակը ինչ է։ Ջնջել Հայաստան, ջնջել Հայանուն։ Որ չխաթարվի իր, ինչ է այդ բառը։ Իշխանություն, չէ, ուրիշ բառ էր։ Ջնջել Հայաստան, ջնջել Հայանուն, նա։ Այն ինչ որ Թուրքիա համար լավ է, ես չեմ կարող հիշեմ։ Նրանց տիրոջ մայրիկը, ես մենակ Թուրքիա համար վատ բաներ եմ կարողանում ես ֆիքսեմ ու պամ ես դրանց մաման։ Էս էր իմ, այսպես ասած, հիմնական ես դրանց տիրոջ մաման, եկեք ես փակեմ, մենք Telegram-ում տեքստային շարունակում ենք, որովհետև հետո լայվերը երկար է լինում, նայում են չափը ու չեն կիսվում ու չգիտեմ ինչ են անում։ Այս մեկը խնդրում եմ, որովհետև Սյունիքն են հանձնում եւ հետեւաբար Հայաստանը։ Դա է։ Okay, это լինում։ Идёт священная война։ Այսպես, ես շատ եմ սիրում, եկեք չմեռնենք էլի, եկեք սատկացնենք։ Եկեք Թուրքի մաման սատկացնենք։ Տենց։ Պաչիկներ ձեզ, լավ լինենք, տանց կեսին հրաշալի է, եթե կա տենց բան։ Պակա։